California e Glendale, haia bnac khagakum, 3 khagakapeti întruițiuner în caiațele. Întruițiunerii mandramasării masin, că zruțenc, Artyom Yerkanyan-i et, Artyom-a mez miațele herravar. Artyom, barioș, nach, ove întărvel? Khagakapete întruel, mer hairenakich Vresh Aghajanyan-a, nășem vor Glendale-um, khagakapete întruițiunere voște ughigen, ail khorurtne întrum, khagakain khorurte, vor bahkatsatse 5 հոգուց։ Եվ ընտրությունները փաստորեն այլ ընտրանքային չեն, այլ կոնսենսուսի արդյունք են լինում։ Խորհուրդը, որը այժմ գործում է, մարտին է ձևավորվել։ Աղաջանյանը փոխարինի քաղաքապետի պաշտոնում մեկ այլ մեր հայրենակից Արան Աջարյանին, որը մինչ այդ 3 անգամ քաղաքապետ է ընտրվել, ընդհանուր առմամբ 4-րդ անգամ էր քաղաքապետ ընտրվել, ի տարբերություն Աջարյանի, Աղաջանյանը առաջին անգամ է զբաղեցնելու քաղաքապետի աթորը և անելու է դա չափազանց ծանր պայմաններում։ Բանն այն է, որ Գլենդելը Կալիֆոռնիայում և ընդհանրապես Ամերիկայում առաջին տեղերից մեկն է զբաղեցնում կորոնավիրուսի տարածման ցուցանիշներով, այնտեղ այսօր մոտ 200 վարակված կա, բարեբախտաբար զոհերի առումով ավելի լավ է վիճակը այդ քաղաքում, բայց վարակվածներից շատերը մեր հայրենակիցներն են։ Արդյոմ իսկ ինչ է հայտնի Աղաջանյանի մասին։ Վրեժ Աղաջանյանը գործարար է, մասնագիտությամբ ինժեներ է և այժմ հեռուստատեսային բիզնեսով է նաև զբաղվում, Գլենդելում գործող մի փոքր հեռուստալիքի սեփականատեր է, ինքն էլ հենց այդ հեռուստալիքում որպես հաղորդավար և մեկնաբան էր աշխատում։ Քաղաքային խորհրդում է 2017 թվականից և ղեկավարում է քաղաքային վարչակազմում քաղաքացիական շինարարության այդ ծառայությունը, վարչությունը, նաև Բրբան Գլենդել Փասադենա օդանավակայանի կառավարմամբ զբաղվող ացյանի անդամ է և Գլենդելի ոստիկանության հիմնադրամի խորհրդի անդամ է։ Հայ համայնքի ակտիվ գործիչ է, Ամերիկայի հայ ինժեներների ընկերակցության նախագահն է եղել ժամանակին, Լոս Անջելեսի հայկական միության հոգաբարձուների խորհրդի անդամ է, Շուշիի հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ եւ քաղաքում եւ ընդհանրապես Կալիֆոռնիայում հայկական շրջանակներում բավական հայտնի մարդ է։ Արդյոք իսկ ինչ ես կարծում, քաղաքապետի պաշտոնում հայի ընտրվելը կամրապնդի քաղաքում հայ համայնքի դիրքերը։ Բանն այն է, որ դա մի մեծ իրադարձություն չէ, որ Գլենդելում հայն է քաղաքապետ դառնում, վերջին 7 քաղաքապետերից 6-ը հայր են եղել Գլենդելում և 86 թվականին է առաջին հայ քաղաքապետը ընտրվել, Լարիզարյանն էր, և դրանից հետո 34 քաղաքապետերից 15-ը հայր են եղել։ Այսինքն հայերը չլինելով քաղաքում մեծամասնություն, ընդամենը մոտ 40% բնակչության կազմելով, այնուամենայնիվ իրենց կազմակերպվածության շնորհիվ կարողանում են հասնել նրան, որ քաղաքային խորհրդում վերահսկում են ձայների մեծամասնությունը։ Այ հիմա օրինակ քաղաքային խորհրդի 5 անդամներից 3-ը մեր հայրենակիցներն են, բացի Աղաջանյանից նաև Արան Աջարյանն է և Արտաշես Քասախյանը, բայց ժամանակ է եղել, երբ 5 անդամներից 4-ն են հայեր եղել։ Եվ այժմ օրինակ քաղաքում 8 կարևորագույն ընտրովի պաշտոններից 5-ը մեր հայրենակիցներն են զբաղեցնում։ Թեև պետք է նշեմ, որ դա այդքան էլ լավ չի արտացոլվում քաղաքի արտաքին տեսքի վրա, հաշվի առնելով այն, որ քաղաքում ընդամենը 1 փողոց կա, որը հայկական անուն ունի, որ քաղաքում չկա ոչ մի հուշարձան հայ գործիչների եւ այլն։ Այդ իմաստով նորընտիր քաղաքապետը եւս անելիք ունի, բայց պետք է նշեմ նաեւ, որ սպասվում է քաղաքում հայկական թանգարանի բացումը, այդ գործում նույնպես քաղաքային խորհուրդը անելիք ունի։ Այսպիսով ամփոփելով ասեմ, որ հայերը Գլենդելում շարունակում են ուժեղ դիրքեր ունենալ, զբաղեցնել և դա հիմք է տալիս հուսալու, որ կկարողանան հետագայում հզորեցնել իրենց դիրքերը նաև նահանգային մակարդակում։ Նշեմ, որ Կալիֆոռնիայի ասամբլեայում, նահանգային խորհրդանում, ընդամենը 1 հայազգի կոնգրեսական կա այժմ, ժամանակին 2-ն էր եղել։ Հուսանք, որ գալիք ընտրություններում Կալիֆոռնիայի հայերը, Գլենդելի դրական փորձը հաշվի առնելով, կարողանան ապացուցել, որ իզորու են նաև նահանգային մակարդակում ազդեցություն ունենալ։ Շնորհակալություն, Արտյոմ։